Բարև ձեզ, առաջին դրատվականը շարունակում է իր աշխատանք ուղիղ եթերում, խոսենք օրվա կարևոր թեմաներից մեկի մասին, ինչպես գիտենք, մի շարք հասարակական կազմակերպություններ, անհատներ, քաղաքական գործիչներ, սովորական Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ հանդերձ են եկել ուղերձով Հայաստանի Հանրապետության ռազմավարական շրջադարձի հրամայականի վերաբերյալ ազատ քաղաքացիների այդ հայտարարությունը, մեջ բերեմ կարևոր հիմնական հատվածը, մենք Հայաստանի Հանրապետության ազատ քաղաքացիներս առաջնորդվելով ժողովրդավարական արդար, ուժեղ, բարեկեցիկ, քաղաքակիրթ աշխարհի մասը կազմող պետություն ունենալու մղումով հրճակում ենք մեր երկրի ռազմավարական շրջադարձի հրամայականը որպես հրատապ, անհետաձգելի եւ ազգային շահերով պայմանավորված քաղաքականություն։ Այս թեմայի շուրջ օնլայն տեսակապով մենք կզրուցենք իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ, նշեմ, որ Նինա Կարապետյանցը եւս միացել է այս հայտարարության ու ավելի կփորձենք նրանից մանրամասներ ստանալ։ Բարև ձեզ, Տիկին Կարապետյանց, դուք հերում եք, ես քիչ առաջ կարդացի եւ մեջ բերեցի հիմնական ուղերձը այս շրջադարձի, ես ձեզ ինչով է պայմանավորված նաեւ հենց այս պահին այս կարևոր ուղերձը եւ ինչ հեռանկար ու ապագա ունի եւ այլ ինչ ուժերի կամ մարդկանց հասարակական գործիչների ակտիվությունն է այս պրոցեսում ակնկալում։ Սա հրամայական է, սա այլևս մեր ցանկությունը կամ մեր երազանքը չի, սա այլևս անդառնալիության կետին հասած իրավիճակ է, երբ մենք իսկապես հասարակությունը յուրաքանչյուր գիտակից մարդ պիտի հասկանա, որ մենք ունենք բացառիկ իրավիճակ, որը չենք ունեցել թերևս երբեք։ Շատ-շատ անգամ մեղադրանքներ են հնչում տարբեր ժամանակների ղեկավարների հասցեին, որ չի եղել շրջադարձ, այսպիսի լուրջ շրջադարձ դեպի քաղաքակրթություն, դեպի ժողովրդավարություն, դեպի անկախություն, բայց իրականության մեջ այսպիսի շրջադարձային փուլ հնարավորություն չի եղել երբեք, սա պետք է ընդունել։ Եվ չօգտագործել է շանսը իրապես անկախանալու այս վիճակից, ստերկական վիճակից, ես կասեի, օկուպացված վիճակից դուրս գալու միջոցները չձե, բոլոր հնարավոր միջոցները չձեռնարկել, դիտակցելով իհարկե ամբողջ դժվարությունը, վտանգները, որոնք որ մեզ սպասում են, սպառնում են, ուղղակի հանցավոր կլինի։ Ցավալիորեն ես հասկանում եմ, որ այսպիսի քայլ պիտի հայտարարել հենց ինքը իշխանությունը, բայց ես չունեմ վստահություն, որ իշխանությունը իրապես պատրաստ է գնալ լուրջ ու մեծ փոփոխությունների, եւ սա չի խոսում նրանց բացառիկ, այսպես պատասխանատվության, ինչպես իրենք կներկայացնեն մասին, չի խոսում իրենց այսպես հաշվարկված քայլերով առաջ գնալու մասին։ Սա խոսում է ընդամենը օկուպացված երկրի կալաբարանտ իշխանություն լինելու մասին։ Ես մեծ հույսեր ունեմ անկեղծորեն, որովհետև շատ-շատ տարբեր մարդկանց հետ եմ հանդիպում, շատ տարբեր, հավատացեք, եւ կուսակցական պատկանելությամբ եւ մասնագիտությամբ տարբեր, եւ տարբեր ռեգիոններում զբաղմունքը տարբեր մարդկանց հետ, ովքեր որ իսկապես հասկանում են, գիտակցում են ու կարևորում են այս փոփոխությունը, այս շրջադարձը։ Այնպես որ ես ակնկալում եմ, որ շատ-շատ-շատ մարդիկ կմիանան այս հայտարարությանը, այդպիսի պահանջ կներկայացնեն, թեկուզ այսօր, թեկուզ կալաբարան, բայց իշխանությունների, որովհետև իրենք պահակտու ունեն հնարավորություն եւ պարտավորություն, նաեւ համանդրական պարտավորություն Հայաստանի անվտանգության տեսակետից անել բոլոր քայլերը։ Դուք նշեցիք, որ նման հնարավորություն չի եղել, մենք ունեցրենք հակառակ հնարավորություն 2013 թվականին, ընդհանրապես մի գիշերում Սերժ Սարգսյանը փոխելով ամբողջ եվրոինտեգրացիայի կուրսը առանց խորհրդակցությունների, առանց հայտարարությունների, առանց ազգային ժողովի կամ այլ ուժերի քաղաքական ուժերի մասնակցությամբ մի գիշերում մեզ տարավ ԵԱՏՄ-ը եւ շատերի կարծիքով 2020 թվականի պատերազմը ու այն իրավիճակը, որում մենք այսօր հայտնվել ենք, հենց այդ շրջադարձի հետևանքն է։ Շատ ճիշտ են ասում, բայց եկեք օբյեկտիվ լինենք։ Երբեք Ռուսաստանը թույլ չի տալի իր օկուպացված տարածքներին ազատագրվել, եթե ինքը լինում է բավարար, այսպես ուժեղ դիրքերում։ Երբ մենք մտանք ԵԱՏՄ-ը, մի գիշերվա մեջ, ասես ասած, մի դարանք ԵԱՏՄ-ի անդամ, այսպիսի չափի թուլացած Ռուսաստանը չէր եւ չկար վտանգ Ռուսաստանի տարածաշրջանից հեռանալու։ Սա պետք է հստակ հասկանալ։ Երբ անկեղծորեն ասեմ, երբ տարիներ առաջ նույն չգիտեմ բաների, հա, Բևերի տարբեր ներկայացուցիչներ ասում էին, որ Ռուսաստանը Հայաստանից ինքնակամ հեռանալու է, որտեղ այդպիսի իրավիճակ է ստեղծվելու, ես էլ եմ ընդ մարդկանց տվում, ովքեր որ այդքան լավ չեն հավատում, որովհետև կարծում են, որ դա անհնարին է, որտեղ Ռուսաստանը շատ մեծ ուժեր իրենից ներկայացնում այդ բանին։ Ռուս-ուկրաինական պատերազմից հետո բացարձակ այլ բան ունենք, իրավիճակ ունենք դաշտում, եւ մենք չենք կարող չօգտագործել այս իրավիճակը։
այսպիսի իրավիճակներ հազար տարին մի անգամ են մեզ նվեր տրվում։ Սա մեր ձեռբերումը չի, սա իրադարձությունների, այսպես բախտի բերմամբ մենք հայտնվել ենք մի ժամանակաշրջանում մի տեղում, որտեղ որ աստղերը այդպես են դասավորվել եւ մենք հնարավորություն ունենք օգտագործել այդ հնարավորությունը, այդ բացառիկ իրավիճակը, մեր անկախությունը, իրական ռեալ անկախությունը, ու չեմ ասում բացարձակ իշխանությունը, հասկանալի որ բացարձակ իշխանություն սուվերենություն չկա, բայց մեր առավելագույն սուվերենությունը ապահովելու համար, մեր ճիշտ զարգացման հնարավորությունը, շանսը օգտագործելու համար։ Նույն դրամբանցյան մեջ, տեսեք 18 թվականին իրապես կար մեծ փոփոխությունների գնալու հնարավորություն, բայց իշխանությունները դա չօգտագործեցին եւ ցավալիորեն մենք այսօր հրապարակներում տեսնում ենք նրանց, ում վերաբերյալ մինիմումը ինչ պիտի լիներ, դա լուստրացիան էր, որ իրենք երբեք այլևս փողոցներում չլինեն, որ իրենք երբեք այլևս որևէ կուսակցություն չղեկավարեն, որևէ միտիններին իրենց տեսակետներ հայտնելու հնարավորություն չունենան, բայց փոխարենը մենք տեսանք, իսկ մաքսիմումը կներ իհարկե որոշ դերակատարների քրեական պատասխանատվություն, որը այդպես էլ վրա չհասա։ Շատ լուրջ հիմքերով։ Եվ այն ժամանակ էլ ես ասում եմ, որ դա այդպիսի պատասխանության չենթարկելը ենթադրում է, որ գործող իշխանությունները մտավախություն ունեն, որ իրենց գործողությունների համար կգա ժամանակ եւ իրենք էլ պատասխանության կենթարկվեն, որովհետեւ կստեղծվի պրեցեդենտ, նախադեպ կստեղծվի։ Եվ հենց այդպես էլ ցավալիորեն հենց այդպես էլ եղա։ Պայմաններից է, պահանջներից է դադարեցնել ՀԱՊԿ-ի անդամակցությունը, լուծել Հայաստանի ԵԱՏՄ-ին անդամակցելու պայմանագիրը, դուրս գալ անկախ ԱՊՀ այդ համագործակցության կազմից, ուշ կորցրած ճանաչել հայ-ռուսական այդ դաշնակցային հարաբերությունների պայմանագիրը եւ մի շարք այլ պայմաններ կա։ Ըստ ձեզ վտանգները հաշվարկված են, հաշվի առնելով նկատի ունեմ նաև այն հանգամանքը, որ գաղտնիք չէ վաղուց, որ Հայաստանում գրեթե բոլոր հիմնարկներում, ընդհուպ միջև թեկուզ նաև նույն իշխող ուժի շրջանակներում, կան ռուսական, այսպես ասած, գործակալական ցանցի ակտիվ, պասիվ ու բազմաթիվ ներկայացուցիչներ քաղաքական դաշտի բոլոր սեգմենտներում եւս։ Եթե մենք ունենանք պատկեր, որ ունեցանք 2018 թվականին, երբ հասարակությունը իրապես գիտակցում եւ ցանկանում էր ունենալ փոփոխություններ, իրական փոփոխություններ, այդ պարագայում ոչ մի վտանգ մեզ ֆարմալ չի։ Այո, դժվարություններ կլինեն, խոչընդոտներ կլինեն, որքան էլ որ շատերը հայտարարում են, որ Ռուսաստանը որպես իմպերիա փլուզ ռոման այլևս չի լինելու, ինքը չի կարա փլուզվի այնքան, որ իրա ուժը մեր վրա չպատի, բայց չօգտագործել իրա մաքսիմում թույլատած վիճակը, իրանից բոլոր թելերով կապված լինելու այդ չգիտեմ ինչ ասեմ, այդ հիվանդությունը, այդ ակտը, այդ ողբերգությունը, այդ օկուպացվածությունը կտրելու, վերջնական կտրելու, եւ հիմա լսել եք հավանաբար տարբեր տեղերից առաջարկներ են հնչում, այսինքն շատ բաց հարթակներով առաջարկներ են հնչում, այլևս ամենահիշարժանը թերևս բանդ էր, հա, սկսած Նենսի Փելոսի այցելությունից եւ վերջացրած տարբեր այլ պաշտոնյաների առաջարկներով, որոնք որ չեն կարող հնչել, այդ երկրների ներկայացուցիչները, իրենք Հայաստանի ներկայացուցիչները ու չինովնիկները չեն հասկանում, իրենք չեն անում հայտարարություն, անպատասխանատու հայտարարություններ, իրենք իրենց յուրաքանչյուր խոսքը խոսքի տակ ունեն հիմքեր եւ ունեն, այսպես ասած, քուլտվություն այդպիսի առաջարկներ, այդպիսի հայտարարություններ անելու համար։ Հետևաբար չօգտագործել այս բոլոր հնարավորությունները, այս բոլոր շանսերը, իրապես նորից կկրկնվեն, ես համարում եմ հանցավոր։ Բայց միայն ժամանակ դուք իրավաբանաբար նշեցիք, որ պետք է ամբողջ համաժողովրդական կոնսոլիդացիա, միևնույն ժամանակ տեսնում ենք, որ կան քաղաքական ուժեր, որոնք հայտարարում են, որ Հայաստանի Հանրապետության նպատակն է եւ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է միայն նրա համար, որ սպասարկի Արցախյան կոնֆլիկտը եւ այլ գործառույթ Հայաստանը չունի։ Այս բարգամի ինչ կոնսոլիդացիայի մասին է խոսքը։ Բարջան, 1001-ը անկեղծ արտահայտվել է այն ինչ որ մտածում է, իրապես շատ անկեղծ է, եկեք բարձր գնահատենք իր անկեղծությունը, որովհետև այդպիսի անկեղծություն շատ դժվար է ընկալել քաղաքական իրենց քաղաքական գործիչ համարողներից։ Հավանաբար Ռուսաստանի Դաշնությունը եւ այստեղի կալաբարանտ իշխանությունները իրապես հենց դրա համար են ստացել են իրենց իշխանությունը, պահպանել են իրենց պաշտոնները, որովհետև սպասարկել են տարբեր տեսակի, այսպես, պահանջներ Ռուսաստանի Դաշնության կամ Ռուսական Իմպերիայի կողմից ուղարկվող։ Այնպես որ մարդիկ կյանքում մի անգամ անկեղծ են եղել, ինչի եք մարդկանց մահացե ինչ արա խոսում։ Ընդունենք դա գիտություն, այսպիսի ինֆորմացիան ուղղակի պիտի ընդունվի գիտություն, եւ հասարակությունը պիտի շատ ճիշտ գնահատի։ Մենք
ուզում ենք լինել այն խամաճիկի, այն խաղալիքի, այն ստրուկի դերում, որը պիտի այսենց Ռուսաստանի պատվերով, այդպես նաև ներսի կալաբարանտների տարբեր ռանգի ու մասշտաբի կալաբարանտների աջակցությամբ պիտի անընդհատ Հայաստանը պահի պատերազմական գործողությունների մեջ եւ օգտագործվի որպես արցախյան, այսպես տարածաշրջանային կոնֆլիկտի օբյեկտ։ Ուզում ենք թե չենք ուզում։ Մենք ուզում ենք պայքարել, թե չենք ուզում։ Մենք ուզում ենք ապրել, թե չենք ուզում։ Այստեղ անգամ պայքարի խնդիր չէ, այստեղ ապրելու խնդիր։ Մեր հասարակությունը ես վստահ եմ մասը, բոլորը գրեթե հասկանում են, թե ինչ որ հասական իրավիճակ է։ Այլ խնդիրը, որ մարդիկ տարբեր ձևեր են տեսնում այդ խնդիրների լուծումները, հա, լուծման ճանապարհները տարբեր են, եւ դա նաեւ հետևանք է տարբեր տեսակի չլուստրացված, չվեցինգված, չզտված լրատվամիջոցների, տարբեր պաշտոնյաների, տարբեր տեսակի բաների, հա, քաղաքագետ, չքաղաքագետների կամ այսպես պատվիրված սազանդարների, որոնք այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունից ազգությամբ ճիշտ է հայերեն, յան ազգանուն են կրում, բայց ներմուծվում են Հայաստան մեր ժողովրդին վախի, տոտալ վախի եւ տոտալ խաբեության մեջ պահելու համար։ Ես համոզված եմ, որ մեր հասարակությունը հատկապես վերջին 3 տարիների ընթացքում պատերազմից հետո խտացված այնպիսի պատկեր խճանկար տեսա, այնպիսի տարբեր տեսակի գործողություններ տեսա, որ ինքը ամբողջովին ի վիճակի է գնահատական տալ, որ երկիրն է մեզ համար ռազմավարական գործընկեր կարող ալինել, որը այլևս երբեք լինել չի կարող, որ քաղաքական ուժերին կարելի է վստահել, որոնց որևէ կերպ վստահել չի կարելի։ Սա այնքան պարզ է, այնքան է զտվել, անգամ լուստրացիան կամ վեցինգը, որի մասին ես հիմա ասում եմ, դա զուտ այսպես ֆորմալ ձևակերպման անհրաժեշտություն ունի, որտեղ իրական կյանքում ինքը այլևս հաստատված փաստ է, ոչ մեկին, ոչ մի ձև, ոչ մի բան ավել ապացուցելու կարիք չկա, բոլոր իրենց ելույթներով, իրենց, չգիտեմ, ստատուսներից սկսած մինչև պաշտոնական հայտարարություններ, իրենք իրենց վարքագիծը դրսևորել են, իրենց վերաբերմունքը սուվերեն երկրի կամ չգիտեմ Արցախի հարցում արդեն դրսևորել են, այնտեղ էլ բան չկա պարզել, ամեն ինչ պարզված։ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել իտալական լարի ֆաբրիկային և կարծես թե առաջին անգամ իրերն իրենց անունով էր կոչել, որ սխալ էր ստրատեգիական առումով այդ դաշնակցությունը, Ռուսաստանը չի կատարում իր պարտավորությունները, 10-ին ընդ որում որոշ իր աղբյուրներ հայտարարել են, որ Կրեմլում չափազանց դժգոհ են այդ հարցազրույցից, բայց գանք հետևյալ մի կարևոր խնդրին, որքանով է ձեզ սա կոնստրուկտիվ, որ ամեն անգամ ինչ-որ հայտարարություններ են հետևում, որից քայլեր չեն դրան հետևում, արդեն հակառակ կողմը քեզ սկսում է լուրջ չընկալել։ Ես հիշում եմ նաև զուտ կենցաղային մակարդակով բերեմ օրինակ, իմ տատիկի օրինակը, որը ամուսնությունից առաջ ասաց, խնդրում եմ ամեն անգամ, երբ վիճես, ճամպրուկները չառնես, չգաս, հետ չգնաս, մի անգամ դականես, եթե հաստատ որոշես, որ գնալու ես, կասես ու կանես, այլապես քեզ չեն հարգի այդ ամեն գնալ գալուց։ Հիմա այս իրավիճակում ես չափազանց շատ նմանեցնում եմ այդ ամեն վիճելուց, հայտարություն անել, դուրս շղկացնել, հետո նրանք ինչ որ քաղաքական այսպիսի այս շանտաժի ինչ որ էլեմենտներ է կրում, ու դա որքանով է դրական կամ բացական անդրադառնում ըստ ձեզ հայ-ռուսական առանձին այլ ճգնաժամի մեջ գտնվող հարաբերությունների վրա։ Ես կառաջարկեի անգամ ձեր տատիկին նշանակել վարչապետ, ընտրել երկրի ղեկավար, որտեղ ինքը իր կյանքի իմաստությամբ շատ ողջամիտ ու շատ դրամաբանական այսպես առաջարկ ու կամ խորհուրդ ա տվել ձեզ։ Իսկապես շատ լուրջ խնդիր է, ոչ միայն ռուսական կողմը մեզ լուրջ չի ընդունում, խնդիրը թերևս ռուսական կողմի մեջ չի, հա, որևէ մեկը, այո, որևէ մեկը մեզ լուրջ չի ընդունում, հասկանում եք, դա իսկ պետության համար, դա պետության անվտանգ, այսպիսի իրավիճակում գտնվող պետության համար դա սարսափելի բաց ծանր իրավիճակ է։ Երբ մենք ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանին անհրաժեշտ է փոփոխել, որովհետև նա այլևս վստահություն չի ներշնչում, իսկ ցավալիորեն երկիրը ճանաչում են նաև երկրի ղեկավարով, դա այսպես թուրով թվանքով էր ընդունվում, հա, կարծում էին, թե մենք բոլորս նախկինների կամ մերժվածների թեզն ենք առաջ քաշում, ցավալիորեն ոչ, այս իրավիճակում իսկապես ունենալ ղեկավար, որը ասում է, գիտեք, ասում է, ես էլ մի հատ ուրիշ բան հիշեմ, հա, երբ որ ես երիտասարդ իմ թաղամասը մի ավելի տենց կրիմինալ թաղամասեր, որտեղ ես է ապրում, ոնդեղ ասում էին, որ եթե քո ուժը չի պատելու, ուրեմն մի ասա, մտածի նոր ասա, հա, կամ եթե պատրաստվես ինչ-որ գործողություն անել, կարող ես մի անգամից անել, պետք չի ինչ-որ բան ասել, հետո չանել, որտեղ քո վարկանիշը, քո, չգիտեմ, այսպես քո
հեղինակությունը դառնում էր ուղղակի զրո, դա դա պարզ բակի խաղացող երեխեքի մասին էր խոսքը։ Այնպես որ այս գործումը թե կենցաղում, այս վարկագիծը, այս վերաբերմունքը, թե առավելապես մեծ քաղաքականության մեջ, եւ եթե վարկագիծը, քո սխալ վարկագիծը Բաքվում անդրադառնա միայն քո վրա, սխալ վարկագիծը պետության ղեկավարների տեսանկյունից դա ազդում է մեր բոլորի վրա, մեր բոլորի անվտանգության վրա, մեր բոլորի վախավորվա վրա։ Ես անկեղծորեն չեմ հավատում Նիկոլ Փաշինյանին, այսինքն Նիկոլ Փաշինյանի անկեղծությանը չեմ հավատում, ես կարծում եմ նա ուղղակի հերթական անգամ ներքին լսարանի համար այսպես հայտարություններ արել։ Արդյոք բայց դա ներքին լսարանի համար էր, նայեցեք, արդյոք դա ներքին լսարանի համար, արդյոք դա հաշվի առնելով լա ռեպաբլիկան, իտալացի լրագրողին, դա արտաքին լսարանի համար չէր արդյոք, ու բացի այդ կա նաև մի տեսակետ, որ քաղաքականությունում այդպես է, պետք է մի բան ասես, մի բան անես, վախացնես, տակից գործես, որտեվ այս քաղաքականությունը արդարացնողներ էլ կան, նշում են, որ դա է ճիշտ այս իրավիճակում խոսանավելու։ Բարդեն, ես ուրիշ հարց տամ, եկեք փորձենք հիշել, հա, իրար հետ, երբ մասնագետները ասում էին, որ կարիք չկա ու սխալ է ռուսական զորքի հետ Սիրիա ուղարկել հայկական թեկուս հումանիտար զորախումբը, Նիկոլ Փաշինյան ասում էր, որ դա փառահեղ պոլիտիկայի հետևանքն է եւ դա մեր անվտանգության երաշխիքն է։ Երբ Տոկայևի լավ, ասենք Տոկայևին փրկելու համար զորք ուղարկեցին, բանի, ոնց էր կոչվում այդ ՕԴԿԲ-ի շրջանակներում ուղարկեցին զորք, ասում են, որ հացի փուռ են այնտեղ պաշտպան, կապ չունի ինչ են պաշտպանել, փափախտու հայկական, ոնց ասեմ, փողոցով իշխանության եկած զոր բանը, իշխանությունը զորք ուղարկեց, որ փողոցում իրենց իրավունքների համար պայքարող ժողովրդին ճնշեն, ասում են, որ դա շատ կարևոր է, որովհետև մենք պիտի փոխենք ՕԴԿԲ-ի տրամաբանությունը եւ փորձենք այն աշխատացնել այն մեխանիզմները, որոնք չեն աշխատում։ Երբ մայիսի 9-ին վերկացան ողորմելի տեսքով գնացին հասան մայիսի 9-ի շքերտին, որտեղ նստած էին միայն դիկտատորները, ու ասում էին, որ դա անհրաժեշտ է, որովհետեւ դա մեր անվտանգությունն ապալու։ Ախ, իրանց ասածներից ո՞ր մեկն է եղել, որ մեզ իսկապես օգտտապերեն։ Սա ոչ մի բալանսավորված, այսպես ոնց են ասում, բազմակողմանի քաղաքականություն չի։ Սա երկու բան ունի։ Սա կամ ոնց են, եթե այն հարբարբան չեմ քննում, հա, կամ բանի անձեռնահասության, տոտալ անձեռնահասության, համակարգային անձեռնահասության մասին է խոսում, կամ դավաճանության, ուղիղ իմաստով դավաճանության։ Փորձեք խոսել հացթուխների, քարտաշների, ինչ են իրանց նշում, հանկարծ չնեղանան իրանք, որովհետև իրենց մասնագիտությունը, իրանց բաղմունքը կապ չունի քաղաքականության հետ։ Փորձեք իրանց հետ խոսալ, այդ մարդիկ ձեզ այնքան պարզ, այնքան ողջամիտ կբացատրեն, թե ինչու է անհրաժեշտ այս փոփոխությունները, ինչու է պետք գնալ մեծ ու ռեալ փոփոխությունների։ Եթե իշխանությունը, լինելով իշխանություն, ունենալով ավելի շատ ինֆորմացիա, ավելի շատ այսպես ինֆորմացիայի տարբեր աղբյուրներ, չի կարողանում գալ այդ գիտակցության, որ մեզ բացառիկ հնարավորություն ասպեկտներն էս փոփոխել իրականությունը, դա նշանակում միայն նա, որ տոտալ անձեռնահաս չեն, փոխարենը, այո, իրենք կարող են լինել դավաճան եւ դա անում են հետեւաբար։ Նայեցեք, իսկ այս նախաձեռնությունը կարող է հերագնա երկարաժամկետ կտրվածքում վերել արտերտ խորհրդարանական ընտրություններին եւ կամ ով կլինեն այն ուժերը, որոնք կփոխարինեն այսօրվա ազգային ժողովի խորհրդարանը։ Սա ամենացավալի հարցն է իմ կարծիքով, որովհետև մենք շատ թույլ քաղաքական դաշտ ունենք, թող ինձ ներեն իմ քաղաքականությամբ զբաղվող շատ լավ ընկերները տարբեր կուսակցությունից, որոնց ես շատ լավ, շատ ջերմ եմ վերաբերվում, բայց քաղաքական առումով մեր երկիրը այդպես էլ չհասունացավ, որպեսզի մենք կարողանանք այդպիսի փոփոխությունների գնալ, հա։ Ես հիմա, եթե լինեն ընտրություններ այս պահին, իրականության մեջ մենք ունենանք նույն պատկերը, որ ունեցանք պատերազմից հետո, երբ փողոցում վստահաբար 100% կլինեն Սերժ Սարգսյանը, այնուհետև Ռոբերտ Քոչարյանը եւ հիմնական խաղացողները կլինեն Նիկոլ Փաշինյանը, ու իրանց մեջ կխաղարկվի այդ բոլոր process-ները։ Գուցե 1 կամ 2 փոքր կուսակցություն փորձեն այդեղ ինչ որ ձևական առումով տոկոսներ տալ, բայց իրականության մեջ իշխանության ընտրություններով իշխանության գալու հնարավորություն չի լինի, որովհետեւ ա ռեսուրսները գտնվում են այս 3 հիմնական ուժերի ձեռքում, ֆինանսական ռեսուրսների մասին է խոսքը, մեդիայի ռեսուրսները գտնվում են այս 3 ուժերի ձեռքում, եւ իրենք 3-ը ֆանտաստիկ մանիպուլատորներ են, ֆանտաստիկ ուղակի, ու մարդկանց մոլորության ու վախի մեջ պահելու տիեզերական աստվածային բան ունեն։
ունակություններուն է։ Այնպես որ ընտրություններով չէ։ Ես էլ եմ գտնում, որ ինչու ոչ, բնականաբար խոսքը զինված հեղաշրջման մասին լինել չի կարող, ես միշտ եմ եղել եւ համարել եմ, որ զինված հեղաշրջումը Հայաստանում ինքը կբերի Հայաստանը հետ շփրտելուն մի քանի տասնամյակով եւ դրանից կօգտվեն միայն Կրեմլը ու իր այդ բաները, այստեղ դրածոները, զասլանիցները, փոխարենը Նիկոլ Փաշինյանը ամբողջ հեղափոխության ընթացքում տեղի ունեցել մի հատ հեղափոխական գործողություն, դա ես ասել եմ 1000 տարի առաջ։ Միակ հեղափոխական գործողությունը եղել է դա երբ բանում փողոցում մարդիկ ընտրեցին իրենց համար վարչապետ եւ պարտադրեցին մեծամասնությանը օրենքի, սահմանադրական օրենքների խախտման առաջադրել փոքրամասնությունից բանի, ցածրացնում պարլամենտական փոքրամասնությունից առաջարկել վարչապետի տեխնատու եւ պարտադրեցին բոլորին քվեարկել այդ տեխնատուի կողմ։ Այդ միակ հեղափոխական գործողությունը։ Հետեւաբար ինքը ստեղծել է նաեւ պրեցինդենտ, ասա ոնց եկել էս, տենց կգնաս տղաճը։ Միակ խնդիրը, որ թերևս դեռ չկա այդպիսի համախմբում, իսկ մենք այդ ժամանակը ցավալիորեն չունենք, մենք շատ արագ մեր հասարակությունը պիտի կողնորոշվի։ Ես մայացի դա պարադիլեն բան կա, չէ՞, ռուսական փոխարիա դա պարադիլ, ես դա ի ուկրաինական արազբուլբա, ուկրաինական։ Հա, եւ ուղարկեմ դե որտեղից որ գտել եմ։ Այո։ Շնորհակալություն Տիկին Կարապետյան հարցազրույցի մեկնաբանության համար։ Ես շնորհակալ ու մի բան էլ, երևի թե հուսահատության ու հիասթափության բան չլինի։ Սա իսկապես բացառիկ պատմական հնարավորություն է, սա տենց վերամբարձ խոսքեր չեն, սա իսկապես պատմական իրավիճակ է, երբ մենք կարող ենք իսկապես օգտագործել դա, եւ մենք պարտավոր չէ կարող ենք, այլ պարտավոր ենք այն օգտագործել իրական սուվերեն երկիր ունենալու։ Ես մեծ հույսեր ունեմ, որ մեզ թույլ չեն տա եւ միջազգային համայնությունը կամ մեծ խաղացողները իրենց գործողություններով նաեւ իրենց այսպես մեսիջներով հուշում են, որ իրենք պատրաստ են անտեր չթողնել, ոնց որ շատերն են ասում Հայաստանն անտեր է, ոչ մեկին պետք չի բաց Ռուսաստանից, դա այդպես չի։ Իսկապես անտեր չեն թողի Հայաստանին, եւ մենք էլ, բայց ամենակարևոր բանը, որ պիտի արվի այստեղ, ներսից, դա մեզանից յուրաքանչյուրի անհամաձայնությունն է այն բոլոր process-ների, որը տեղի ունեն, որը առաջարկում է Նիկոլ Փաշինյանը, կամ այն վախերի մերժումն է, որը մեզ ներշնչում են, թե մերժվածները, թե ապագա մերժվելիքները, մերժողները։ Շնորհակալ եմ։ Տակացում։ Նշեմ, որ օնլայն տեսակապով զրուցեցինք իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվական եթերում։